Առողջույն, եթերում բիզնես կոդն է։ Հայաստանում թռչնաբուծությունը զարգացած է եղել դեռ հին ժամանակներից, հանդիսանալով բնակչության հիմնական զբաղմունքներից մեկն ու ապրուստի միջոցը։ Այսօր էլ այն մնում է սննդամ թերքի ոլորտի առաջատարներից մեկը։ Վերջին տարիներին, երբ կառավարության կողմից նպատակ դրվեց խրախուսել տեղական արտադրողներին, նկատվեց իրավիճակի փոփոխություն, և այդ փոփոխությունը ավելի ակնառու դարձավ գյուղատնտեսության և հատկապես թռչնաբուծության բնագավառում։ Առանձնակի ուշադրության է արժանի Արաքս թռչնաֆաբրիկայի հաջողությունները հայրենական շուկայում, որպես թռչնաբուծության ոլորտի առաջատար։ Արաքս թռչնաֆաբրիկան վերակառուցվել է նախկին ջրառատ թռչնաֆաբրիկայի հիման վրա, որը հիմնադրվել է 1978 թվականին և հանդիսացել խոշորագույն թռչնաֆաբրիկան ոչ միայն Հայաստանում, այլև ողջ Անդրկովկասում։ 90-ական թվականներին համատարած տնտեսական անկման պայմաններում ընկերությունն սկսեց աշխատել իր հնարավորությունների աննշան չափով և նկատվեց արտադրողականության կտրուկ իջեցում։ 2001 թվականին թռչնաֆաբրիկան ընդգրկվեց X Group Holding-ի կազմի մեջ և հենց այդ թվականից էլ սկսվեց թռչնաֆաբրիկայի վերածնունդը։ Փոխվել են ժամանակներն ու արտադրական չափանիշերը։ Նոր ժամանակները մշտապես պահանջում են արտադրական նոր տեխնոլոգիաներ և սարքավորումներ։ Հենց այդ պատճառով էլ Արաքս թռչնաֆաբրիկան, հասկանալով, որ առանց նոր տեխնոլոգիաների օգտագործման հնարավոր չէ զարգանալ, սկսեց լայնամասշտաբ վերազինման ծրագիր։ Եվրոպական Big Dutchman EMF Stahlcat International Sanovo ընկերությունների հետ։ Արաքս թռչնաֆաբրիկան ունի 93 թռչնանոց, որոնցից 8-ը հագեցած են Big Dutchman գերմանական ընկերության նորագույն սարքավորումներով։ Ընկերությունը նպատակ ունի մոտ ապագայում համալրել մնացած բոլոր թռչնանոցերը ժամանակակից արտադրական սարքավորումներով ու հոսքագծերով։ Եվ այսպես նպատակը դրված է, ահռելի աշխատանք արդեն արվել է, և թռչնաֆաբրիկան իր սեփականատիրոջ հսկայական ներդրումների շնորհիվ վերածնվում և զարգանում է։ Եվ այսօր մենք վստահ կարող ենք արձանագրել մի փաստ, որ մեր հանրապետությունում գործում է մի թռչնաֆաբրիկա, որը չի զիջում համաշխարհային թռչնաֆաբրիկաներից ոչ մեկին։ Փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել վերջին 9 տարիների ընթացքում, ավելի ակնառու և տեսանելի են, երբ մենք համեմատում ենք հին և նոր կերի արտադրամասերը։ Հին կերախոհանոցի կողքին կառուցվել է նորը, որտեղ արդեն տեղադրվել են ժամում 15 տոննա արտադրողականությամբ ժամանակակից սարքավորումներ։ Արաքս թռչնաֆաբրիկայի հավերը կերակրվում են հիմնականում տեղական և ռուսական արտադրության բնական կերով։ Կերախառնուշտի մեջ օգտագործվում է ցորեն, եգիպտացորեն, արևածաղկի քուսպ և բնական խոտ։ Ներմուծված կերի բաղադրիչները նախքան կերախոհանոց անցնելը մանրազնին փորձաքննության են ենթարկվում ընկերության լաբորատորիայում։ Ընկերությունը մտադրություն ունի ստեղծել կերի սեփական բազա, որը կապահովի սեփական արտադրական կարիքները և իր հերթին կնպաստի գյուղատնտեսության այլ ճյուղերի աճին։ Այս ուղղությամբ արդեն իրականացվել է բավականին աշխատանք։ 2009 թվականին Հայաստանի սահմանամերձ գոտիներում կատարվել է եգիպտացորենի ցանքս, որի մշակումը բերում է սահմանամերձ գոտիներում գյուղացիների զբաղվածությանը։ 2010 թվականին տվյալ ծրագրի շրջանակներում նախատեսվում է ներգրավել էլ ավելի մեծ թվով գյուղացիական տնտեսություն։ Ուշադրության է արժանի նաև ընկերության նորագույն սարքավորումներով վերազինված լաբորատորիան։ Կարող ենք նշել, որ Արաքս թռչնաֆաբրիկան Հայաստանի Հանրապետության տարածքում գործող այն հատուկ ընկերություններից է, որոնք օգտագործում են նմանատիպ ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած լաբորատորիա։ Ակնառու փաստ է, որ տարեց տարի Արաքս թռչնաֆաբրիկան ավելացնում է իր արտադրական ծավալները։ Ֆաբրիկայի տարածքում շարունակական բնույթ է կրում հին արտադրական տարածքների վերակառուցման և վերազինման գործընթացը։ Նորերի կառուցումն, ինչպես նաև արտադրական նոր հոսքագծերի տեղ դրումը։ Այս բոլորն արվում է վերջնական արտադրանքի որակն ապահովելու համար, որը թռչնաֆաբրիկայի համար առաջնային նպատակ է։ Այս տարվա հունվարի սկզբից Արաքս թռչնաֆաբրիկան ձեռք է բերել նոր կերախոհանոց, որը համապատասխանում է բոլոր միջազգային ստանդարտներին։ Կերը նախնական ախտահանումից հետո աղացվում է և լցվում է հատուկ կերի տարաների մեջ։ Կերի տարաներից համապատասխան չափաբաժնով ըստ կերաբաժնի կերերը ավտոմատ ձևով կշռվում են և տեղափոխվում է կերախառնիչ, որտեղ կերը խառնվելուց հետո տեղափոխվում է գրանուլյատը, գրանուլացումից հետո կերը տեղափոխվում է սառնարան, որից հետո համապատասխան հոսքագծով տեղափոխվում է դեպի պատրաստի կերի տարաները, և այնտեղից էլ բարձվում է մեքենաները և ուղարկում է թռչնանոցներ։ Կերը դատարկվելու պահին, հենց տվյալ պահին վերցնում են փորձանմուշ կերից։ Փորձանմուշ ասելու մենք հասկանում ենք այն տվյալ քանակի կերը, որը ուղարկվում է լաբորատորիա և կատարվում է առաջերթին, ամենակարևորը դա բակ անալիզն է, բակտերիալ անալիզը։ Որոշում ենք բակտերիալ աղտոտվածությունը կերերի, նոր դրանից հետո կերը թույլատրվում է օգտագործելու
թռչնի կեր պատրաստելու համար։ Նաև կատարվում է թռչնի կերի հետ սննդարարության ստուգում նույնպես լաբորատորիայում։ Եվ այսպես, տարեց տարի Արաքս թռչնաֆաբրիկան սկսեց կատարելագործվել, ցուցաբերելով արտադրության և վաճառքի ծավալների բարձր ցուցանիշներ, պահպանելով կայուն որակ հայրենական շուկայում։ Իսկ որոնք են այն կարևոր նախադրյալները, որոնցից ծնունդ է առնում գործի ճիշտ կազմակերպումն ու արտադրանքի գերազանց որակի ստեղծումը։ Առանձնացնենք այն հիմնական կետերը, որոնք տվյալ ընկերության հաջողության գրավականն են հանդիսանում։ Հիմնովին վերանորոգված, նորագույն տեխնիկայով հագեցած թռչնանոցները, վերամշակման կերի արտադրամասը և վերամշակող նորագույն հոսքագծերը, բարձրակարգ և էկոլոգիապես մաքուր կերի առկայությունը, թռչնաֆաբրիկայի տարածքի վերահսկողությունը, թռչնանոցների սանիտարահիգիենիկ պայմանների ապահովման նպատակով, ներկրվող ճտերի առողջ խմբաքանակն ու ժամանակին կատարվող լաբորատոր հետազոտությունները և իհարկե սննդամթերքի ճիշտ կազմակերպված առաքումն ու վաճառքը։ Առանձնակի ուշադրության են արժանի որակյալ և բանիմաց 320 աշխատակիցները, որոնց քանակը Արաքս թռչնաֆաբրիկան պլանավորում է հասցնել 500-ի։ Ժամանակակից ընկերությունների համար հաջողությունը պայմանավորված է նաև ճիշտ մտածելակերպով։ Միայն այն ընկերություններն են հասնում արդյունքի ժամանակակից մրցակցային դաշտում, որոնք իրենց առջև դնում են 3 կարևոր նպատակ՝ մտածել ոչ միայն իրենց, այլև իրենց սպառողների և աշխատողների մասին։ Նմանատիպ ընկերություն է հանդիսանում նաև Արաքս թռչնաֆաբրիկան։ Եվ այսօր առանց երկմտելու թռչնաֆաբրիկան կարող ենք դասել որպես մեր օրերում լավագույններից մեկը։ Կասկածից դուրս է, որ Արաքս թռչնաֆաբրիկայի հսկայական ներդրումները խթան հանդիսացան նաև արտադրանքի ինքնարժեքի նվազեցմանը, որը զուգորդվեց թռչնաֆաբրիկայի արտադրողականության և զարգացման հետ, ինչը շատ կարևոր հանգամանք է մեր ժողովրդի համար։ Այսօր թռչնամսի արտադրման համար թռչնաֆաբրիկան աշխատում է աշխարհահռչակ, քոբ և ռոզ տոհմային թռչնատեսակների հետ, որոնք ապահովում են մաքսիմալ արտադրողականություն։ Վերջին տարիներին բրոյլերի աճեցման համար գործող թռչնանոցների կողքին ավելացվել են ամբողջովին ավտոմատացված նոր մեծ թռչնանոցներ՝ յուրաքանչյուրը 85,000 թռչունով։ Մայրականից ստացված ինկուբացիոն ձուն տեսակավորում ենք շարում թեփյուրների մեջ, ախտահանում, որից հետո տեղափոխում ենք ինկուբատորներ և կատարում ինկուբացիա։ 19 օրից հետո այդ նույն ձուն տեղափոխում ենք ճտահանման պահարանները և 3 օր մնալուց հետո հանում ենք ճուտը ու տեղափոխում ճտահանման և ճտահաշման սրահ, որտեղ նոր ստացված տեխնոլոգիայով, նոր ստացված հաշվիչ մեքենայով կատարում ենք տեսակավորում, հաշվում և չորացում, որից հետո ուղարկում ենք թռչնանոցներ։ 19 օրական ձուն ինկուբացիոն պահարանից տեղափոխվում է ճտահանման սենյակ։ Այստեղից արդեն ձվից նոր ելած ճտերին տեղափոխում են հաշվառման բաժին, ուր թռչունների հաշվառումը կատարվում է ավտոմատացված գերմանական հոսքագծով, որն ընկերության վերջին ձեռքբերումներից է։ Թռչնանոցներում 42-ից 45 օր պահելուց հետո թռչունները տեղափոխվում են մորթի արտադրամաս։ Այստեղից էլ արդեն վերամշակված և մաքրված թռչնամիսը անցնում է մասնակի և ամբողջական փաթեթավորման։ Թռչնամիսը փաթեթավորվում է էկոլոգիապես մաքուր եվրոպական ամենախիստ չափանիշերին բավարարող տոպրակների և տարաների մեջ, որոնց մի մասը փաթեթավորումից հետո անմիջապես անցնում է խորը սառեցման, իսկ մյուս մասը առաքվում է խանութներ թարմ պաղեցված վիճակում։ Քանի որ Հայաստանի շուկայում Արաքս թռչնաֆաբրիկայի թարմ հավը ունի մեծ պահանջարկ, այն սպառվում է հաշված օրերի ընթացքում, այսինքն միշտ թարմ է։ Գերմանական Big Dutchman սարքավորումների շնորհիվ թռչնանոցներում ամեն ինչ կատարվում է ավտոմատացված։ Նվազագույնի է հասցվել մարդու և թռչնի շփումը։ Նպատակ է դրվել ստեղծել այնպիսի պայմաններ, որոնց շնորհիվ թռչնաֆաբրիկայի արտադրանքը առանձնանում է իր որակով։ Թռչնանոցում հավաքված ձուն հոսքագծերի միջոցով հանվում է դեպի ձվի պահեստավորման արտադրամաս, որտեղ էլ հատուկ սարքի միջոցով ստուգվում և ընտրվում են որակյալ, առանց ճաքերի, միևնույն քաշ ունեցող հավքիտները և կատարվում է փաթեթավորում։ Թռչնի մսի և ձվի առաքումը կատարվում է սեփական ֆիրմային ավտոմեքենաներով Հայաստանի Հանրապետության ողջ տարածքով։ Արաքս թռչնաֆաբրիկան X Group Holding-ի կազմի մեջ անցնելուց հետո մի քանի տարվա ընթացքում հասցրեց առաջատար դիրքեր զբաղեցնել հայրենական շուկայում և արդեն 2003 թվականին Մոսկվայում ընթացող միջազգային մրցույթում ստացավ Գրան Պրի Կուրին Նիկարոլ կոչմամբ։ Թռչնաֆաբրիկան 2003 թվականին Ռուսաստանի Դաշնության Գյուղատնտեսության Նախարարության կողմից 3 տարբեր նոմինացիաներում արժանացել է ոսկե մեդալների և դիպլոմների։ 2008-2009 թվականներին ընկերության արտադրանքը Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության
և մաստեր միջազգային ինտեգրման աջակցության կենտրոնի կողմից արժանացել է տարվա ապրանքանիշ կոչմանը։ Դիպլոմների և պատվոգրերի մասին կարելի է խոսել անվերջ։ 2009 թվականին Արաքս թռչնաֆաբրիկան, ելնելով շուկայի պահանջարկից և ժամանակի թելադրանքից, ներդրումների և վերազինման արդյունքում շուկա է հանում մինչ այդ շուկայում նմանատիպ որակը չունեցող Էկո ապրանքանիշը։ Էկոյի առավելությունները կայանում են նրանում, որ թռչնանոցներում Էկո հավերի համար ապահովում է ամենաբարենպաստ ջերմաստիճանը՝ +22 ամբողջ տարի։ Թռչունների համար պահպանվում է օպտիմալ տարածություն։ Թռչնանոցներում հաշվի են առնվում ցանկացած մանրուք, լուսավորություն, ձայն և այլն, որպիսի հավերի համար ստեղծվեն բնականին մոտ պայմաններ, ինչը թույլ է տալիս ստանալ որակյալ արտադրանք։ Թռչունները սնվում են միայն բնական բարձրակարգերով, եգիպտացորեն, թարմ խոտ և այլ անհրաժեշտ բնական կեր, խմում են միայն ֆիլտրացված մաքուր ջուր։ Այս ամենը բերում է աննախադեպ բարձր որակական ցուցանիշերի և այդ պատճառով էլ Էկոն հանդես է գալիս որպես սննդամթերքի նոր չափանիշ։ Արդեն այսօր թռչնաֆաբրիկան ապահովում է տեղական շուկայի թռչնամսի 70% պահանջարկը, և նման աշխատանքային ընթացքը Արաքս թռչնաֆաբրիկային թույլ կտա ժամանակի ընթացքում ոչ միայն ամբողջովին բավարարել ներքին պահանջարկը թռչնի մսի մասով, այլև կատարել արտահանում, որը գերակա է Հայաստանի տնտեսության համար։ Այսօրվա արտադրանքը ես հավաստիացնում եմ բոլորին, որ օրվա արտադրանքը, այսինքն մենք այսօր վաճառում ենք, մենք այսօր վաճառատեղերին հանձնում ենք օրվա արտադրած և սննդամթերքը, դա կլինի բրոլերի միս, թե դա կլինի թռչնի ձու։ Մոտապագայում արդեն պլանավորում է թռչնի մսի արտահանում, առայժմ միայն Վրաստանի տարածաշրջանում, Վրաստանի Հանրապետություն, դեպի երևի թե մինչև տարվա վերջ մենք կունենանք մեր արտադրատեսակը նաև Վրաստանի Հանրապետությունում։ Արաքս թռչնաֆաբրիկայի թռչնամիսն ու սեղանի հավկիտները իրենց սննդարար և օրգանիզմին անհրաժեշտ օգտակարության շնորհիվ միշտ էլ կլինեն սպասված ու սպառվող արտադրանք մեր հանրապետությունում։ Թռչնամիսը և ձուն, որոնք հարուստ են սպիտակուցներով և վիտամիններով, անփոխարինելի տեղ են զբաղեցնում մարդկանց օրական սննդակարգում։ Առողջ սնունդ, առողջ ապագա, Արաքս թռչնաֆաբրիկա։ Դե ինչ, կարող ենք միայն փաստել, որ Արաքս թռչնաֆաբրիկան համապատասխանում է միջազգային բոլոր չափանիշներին։ Արաքս ապրանքանիշը վաղուց կայացած և հաստատ ունարժեք է։ Այդ մասին է վկայում նաև ընկերության կարգախոսը՝ առողջ սնունդ, առողջ ապագա։ Իսկ Էկո ապրանքանիշը, որպես սննդամթերքի նոր չափանիշ, մի նոր խոսք է Հայաստանի սպառողների համար։ Թռչնաֆաբրիկան ապացուցում է այն կարևոր գաղափարը, որ մեր տեղական արտադրությունը պետք է և կարող է զարգանալ և նվաճել բազում բարձրունքներ, հաղթահարելով բազմաթիվ խոչընդոտներ, կարևորելով որակը, ինչը լիովին ապացուցված է թռչնաֆաբրիկայի կարգախոսի մեջ. Առողջ սնունդ, առողջ ապագա։ Ուրեմն ընտրենք Արաքսի էկոլոգիապես մաքուր արտադրանքը և ապրենք առողջ։ Կհանդիպենք։